Հայաստանը ամենաբարձր մակարդակով կասկածի տակ է դրել Շուշիի հայկականությունը։ Վարչապետը մտածում է, եթե ազատագրումից առաջ Շուշիում 90%-ից ավելի ադրբեջանցի է ապրել, ուրեմն Շուշին գուցե հայկական չէ։ Նման թեզեր տարիներ շարունակ շրջանառել է Ադրբեջանի գլխավոր պրոպագանդիստ Հաջիևը։ Եթե այդ սկզբունքով մոտենանք, ապա պետք է խոսենք, որ մինչև խորհրդային փլուզումը փաստացի Կիրովաբադի շրջանի գյուղերը, այսինքն մեր պատմական գանձակը ներկայիս Գյանջան և նրան հարակից գյուղերը, պատմական ուտիքի տարածքում գտնվող այն հատվածները, այն տարածքները, որտեղ հայկական բնակարանի ցանց կար, ուրեմն դնենք ասենք այդ սկզբունքով, թե խորհրդային տարիներին այդտեղ հայերեն ապրել և դրանից առաջ էլ ավելի մեծ բնակարանի ցանց ենք ունեցել, ուրեմն այդ ամբողջը պետք է լինի հայերին։ Շուշիի բնակչության մասին պատմական փաստերը ամբողջությամբ չեն համընկնում Հայաստանի ղեկավարի հայտարարություններին։ Ռուսական կայսրության առաջին համընդհանուր մարդահամարի տվյալներով 1897-ին Շուշիում բնակչության կեսից ավելին 55.8%-ը հայեր են եղել, հայաբնակ են եղել Շուշի գավառակի բոլոր գյուղերը։ Հայերի թիվը Շուշիում չի նվազել անգամ 1905-ի թաթարական հարձակումներից հետո։ Այս գոտին, որը Բերդաձորի ենթաշրջանն է, բավականին խիտ հայկական բնակարանի ցանց է եղել ժամանակին և մոտ 100 տարի առաջ այնտեղ 30-ի չափ գյուղեր են եղել հայկական։ Հետևողականորեն այդտեղ քաղաքականությունը իրագործվել, որպեսզի հայերին մաքրեն։ Որքան շատացել են Շուշիում հայերը, այնքան մեծացել է խորթային Ադրբեջանի մոլուցքը հայաթափել Բերդաքաղաքը, այնտեղ բնակեցնել իր քաղաքացիներին։ Շուշիի հայկական գյուղերի դիմագիծը փոխելը խորթային Ադրբեջանի պետական քաղաքականությունն էր։ Միայն 1920-ին 20-ից 30,000 հայ է սպանվել Շուշիի գավառում։ Ադրբեջանական իշխանությունների կողմից իրենց քաղաքականությունը նոր թափով արդեն իրագործվեց 1960-ական թվականներին, մի կողմից շարունակում է Շուշիի շրջանում գյուղական բնակավայրերի ստեղծումը, ադրբեջանական բնակավայրերի այդ ձևավորման գործընթացը նոր թափով, հայկական բնակավայրերի ցանցի սեղմումը, և իրենք քաղաքում իրագործեցին միջոցառումներ, կոնկրետ ավիրվեց հայկական թաղամասը, և այնտեղ եղած տների փոխարեն կառուցվեցին բազմաբնակարանային շենքեր, Խրուշովյան տիպի շինություններ հիմնականում, և այդտեղ բերվեց ադրբեջանական բնակչություն նաև մեծ թվով, և ստասմեր հայերի թիվը ստաբիլ գրեթե նույնն էր մնում, ադրբեջանցիներին արհեստականորեն ավելացվում էր։ Փաշինյանը թիվ 1 քաղաքական ամբիոնում մեջ բերում է 1989-ի մարդահամարի տվյալները, միակ մարդահամարը, ըստ որի ադրբեջանցիները կազմում էին Շուշիի բնակչության 90%-ից ավելին, հայերի ջարդի, տեղահանման ու ադրբեջանցիներին վերաբնակեցնելու արդյունքում։ Այս իրավիճակում հայ բնակչությունը 89 թվականի մարդահամարով արդեն չկար, բայց դրանից 1 տարի առաջ, մինչև ադրբեջանական իշխանությունների կողմից միջոցառումը իրականացումը, Շուշիում շուրջ 2000 հայ բնակչություն եղել։ Այսինքն, երբ որ մենք 89 թվականի մարդահամարի տվյալներն ենք հղում անում, երբ որ ադրբեջանցիները Հայաստանում պաշտոնյաներ այդ հայտարարություն են անում, իրենք պետք է հասկանան, որ իրենք ադրբեջանական միջոցառումների կողմից իրագործված արդյունք են մեջ բերում։ Ինչու Փաշինյանի կառավարության ելակետը ոչ թե Շուշիի բնակչության 2020-ի հուլիսի, այլ 1989-ի տվյալներն են, որ թշնամու սրտով են։ 2020-ին Շուշիում հայ բնակչությունը 1979-ի համեմատ 3 անգամ ավելի էր։ Հուլիսի 1-ի դրությամբ 2020 թվականի Շուշիում եղել է շուրջ 4300 մշտական բնակչություն հայեր։ Եվ մարդահամարի տվյալները վերջին 2015 թվականի մարդահամարը շուրջ 4100 բնակչություն է այնտեղ եղել։ Նորից բնականաբար հայեր։ Արդյոք մեզ համար ստարտային պետք է լինեն Ադրբեջանի կողմից իրականացված գործողությունների արդյունքում թվերը, թե այս թվերը։ Եվ անգամ երբ որ խոսքը գնացել է բանակցային գործընթացում որոշակի համամասնությամբ, չէ՞, Լեռնային Ղարաբաղի տարածքում հայերի և ադրբեջանցների փախստականների վերադարձի վարի թեմաները, որ մշտապես քննարկվել է, այդտեղ որևէ
ձևով հենց 89 թվականի մարտահարմարը չի հղվել։ Ադրբեջանի հետ բանակցային սեղանի շուրջ հայտնվելու դեպքում Հայաստանի ղեկավարությունը պետք է պահանջի վերադարձնել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, որի կազմում էր նաև Շուշին, եւ ոչ թե ամենաբարձր ամբիոններն օգտագործելով մարդկանց համոզի, որ մի դժբախտ ու դժգույն քաղաք են կորցրել, որը նույնիսկ հայկական չէր։ Ուրեմն ինչու փորձենք հետ բերել։ Եթե մենք պետք է հրաժարենք մեր պատմական հիշողությունից, կներեք, բայց ինձ համար դա ճանապարհ է դեպի ինքնաոչնչացում։ Լիլիթ Սարգսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։